manole, is dukta me se hamekezon, is mengirare die varusik, se slavere ko ek matutsun. Im dem kinken da kopar vatsele, is jesotsi eteman purve, tanjakne ne is rankimuko, vor dukune lait lavere ko. Ողջույն սիրելի ընկերներ, դուք դիտում եք Ամանորյա լավ երեկո։ Սիրելի հեռուստադիտող, այսօր դեկտեմբերի 31-ն է, քիչ հետո մենք հաջողություն կասենք 2018 թվականին և այսօր այստեղ մեր հաղորդման ընթացքում կլինեն միմիայն տոնական երգեր, տոնական տեսանյութեր և այսպես Գարիկ, որն է առաջին տեսանյութը մեր։ Ես կուզեմ հիշեցնել, որ ցանկացած հաղորդում ունի իր Ձյունանուշիկին, մենք բացառություն չենք, մենք էլ ունենք մեր Ձյունանուշիկին, կարծում եմ կռահում եք ու մասին է խոսքը։ Ոչ, Արամ են Պետրինչի։ Լավ, հեշտացնեմ, Արուս Տիգրանյանի մասին է խոսքը, ով այցելել է Հանրապետության հրապարակ գլխավոր տոնածառի մոտ, որպեսզի ծանոթանա, թե ինչ տրամադրություն է այնտեղ տիրում։ Խնդրեմ տեսանյութը։ Արդարության հետքերով Արուս է Ամանորը հոգու տրտունջ է, բար որ պապանձում է և ծախսերի տակ գցում, հույսերի հրվանդան։ Բարև, այսօր ձմեր պապի մեծար Գողովանու ներքո պատրաստում եմ իմ մահացու ռեպորտաժը, որ կոչված է փարատելու Ամանորն ու Սուրբ ծնունդը։ Օրինակ հեչ ինչ աննվիրել, որ ձեզ դուր չի եկել։ Ճիշտ ասած, համարը ոչ մա չի դվել, է։ Իսկ այն ժամանակ ձեր կնոջը նվեր չէ կարել։ Ես ազնով, ես ազնով նվեր եմ էլ։ Բայց ինքը ավելի թանկանոց նվերա, տենց։ Լավ գնացինք, ես ծաստակ եք ձել ես։ Իսա Ամանորյա բամբակ է։ Այո։ Ինչ արժի։ 200 դրամ։ Օքեյ, մեր օպերատորը ինձ քշուր ասիրի։ Մենք ուրախ Իմից մից հելել։ Ոգնում Արուսուկ ճան։ Ինչև։ Մարոժնին պատատ եմ։ Մարոժնի ես ու։ Եթե ասնեք Մարոժնին պատատ եք իմ համար, ես դեմ չեմ։ Հելա։ Ուղայք ես Մարոժնի չես, գիտեք ինչա, իրան պարտակ են ասում։ Հա, գիտեմ։ Մն նայմ են, հա, YouTube-ով։ Այո, հիմա չեք տեսնում, սա YouTube-ն է։ Հա։ Կնի։ Ձերս կսեմ ուսիտ։ Հիմա դուք ուզում եք նկարվեք, թե ձեռը գցել ուսի։ Չէ, նկարվեմ, էլի, սենց աշիկ ծնակը։ Օքեյ։ Չէ, չէ, YouTube-ի չէ նկարի։ Գնաս ցավը տանը։ Ինձ 8 տարեկանում բանեք, կալկուլատրով հեռախոս էիք բերել, հիշում եք։ Այն որ ինքը բացովի փակովի հեռախոս էր, բայց կալկուլատոր էր։ Քանը որտեղից ես հիշեմ։ Չեք հիշում, որ ինձ բերել եք։ Ուղղակի ուզում եմ ասել, բրակ էր այդ հեռախոսը, չէր աշխատում։ Ու ես ես ծանր էի տարել, կարո՞ղ ձեր մոտ նորը լինի տակ։ Բայց որ քեզ խելոք պահես, նոր տարին հաստատ կբերեմ։ Ես շատ խելոք եմ մնացել այս տարի։ Լականջիս ասա, ի՞նչ ես ուզում նոր տալ։ Ինչ ուզեմ կբերեք։ Բառացիորեն հա։ Ասեմ ինձ ինչ բերեք, այն երշի կտրտել, որ սենց դնում ես, կտրում ես, արագրեք կտրտում ա։ Սլայսեր։ Ես ուղղակի սուպերմարկետում միշտ հերթ եմ կանգնում, որ երշի կտրեն։ Եղավ, անպայման քեզ կբերեմ սլայսեր։ Մերսի, ցավը տանեմ։ Դուք նրան ի՞նչ եք նվիրելու նոր տարվա գիշերը։ Ինչու ինքը ցանկանա։ Գիշերը։ Հա։ Դե ինչ որ պետք էրա մենք ստանանք, էլի իշքը։ Ձե դուք հա։ Ձեր ի՞նչն ա։ Ինչ է կնի նման, չենք իրա։ Ձեր քույրը։ Արի լելի, արի նախշում։ Ոգո ջան, եկեք, ուզում ենք հասկանանք, նախշում ջան, եկեք մեր տանն եք։ Նոր տարվա ձեր բյուջեն ինչքան է կազմում այս տարի։ Մոտավորապես, էլի։ Նա առանձնապես ասեմ։ Այո, առանձնապես ասեք։ Ո՞վ Արմեն ինչքան է ուղարկելու։ Ինչ եք անելու այդ 420,000-ին։ Նվիրատվություն։ Ո՞ւմ եք նվիրելու։ Մարդկանց։ Ինձ։
ցանկությունն է։ Այո։ Հավանաբար համանունը փոխանակ, բայց հետի աղջիկ կմցնելու ձեվը լավ։ Չէ, այս element ի՞նչն է շատ աղջիկը։ Համաձայն եմ։ Քանով խփես շանը կմտնի աղջիկը։ Ձեր գալիք տոնը շնորհավոր։ Ինչպե՞ս եք նշել։ Արուս։ Լավ եմ, բալիկս, դու ո՞նց ես։ Լավ։ Ձեր երեխանը։ Հա, հնարավոր է։ Իսկ ո՞նց է առանց ձյունանուշի գործը առաջ գնում, թե։ Հա։ Որտեվ հիմա օնակ տղա երեխաները հիմնականում ձյունանուշի վրա են գնում, էլի։ Չէ, բոլոր երեխաներն է պապիկին են ուզում։ Մի հատ եկեք ինձ հարցնենք, դուք ո՞ւմ եք սիրում ավելի շատ։ Ահա։ Ձյունանուշի։ Պապիկ բոլոր ձյունանուշիկի կարիք ունեն տղաները։ Մեծ թորնիկներին եք հարցնում։ Ես էլ փոքր թորնիկներին նկատի ունեմ։ Ահա, հիմա այս թորնիկը։ Այլ պապիկի մոտ ինքը ուզի։ Դե ինչ, այսքանն էր իմ անվանորյա ռեպորտաժը։ Գնացեք, գերեք, խմեք և ծխվեք։ Իսկ ես մեր բարեկամներին ուզում եմ հիշեցնել, որ ամանորին ես տանը չեմ լինելու։ Զուտ նրա համար, որ դուք ունենաք լավ երեկո։ Շարունակում է ամանորյա լավ երեկոյի եթերը եւ Գարիկ, դու գիտես թե ով է մեր հյուրը։ Ես գիտեմ, այո, մեր հյուրն ով է եւ նույնիսկ երգ ունեմ փոքր գրած նրա մասին։ Օ։ Երգեմ հետո նոր կանչենք եթեր։ Տերքիր։ Հայկ Մարությանը եկավ մեզ հյուր, հետո դարձավ նա քաղաքապետ։ Ալեն Սիմոնյանը եկավ մեզ հյուր, հետո դարձավ նա պատգամավոր։ Նիկոլ Փաշինյանը եկավ մեզ հյուր, հետո դարձավ նա վարչապետ։ Ռաֆո Երանոսյանը եկավ մեզ հյուր, բայց նույնիսկ դա նրան չօգնեց։ Ռաֆայել Երանոսյան։ Հապես մի բան ասեմ, կարողա չի ուզում ես մարդը։ Գարիկ Պապոյանը եկավ մեզ հյուր, ու տենց էլ ինքը դարձավ Գարիկ։ Արը, այայ սենց պատասխանը ես պասում ես տեղ են գալ։ Ապրեք, ապրեք։ Շատ ուժեղ է։ Ես ի տարբերություն Գարիկ ջան քեզ 6 ամիս չէի պատրաստ վեց տողերի համար։ Օ, շատ ուժեղ էր ինքն էլ։ Այո, շատ ուժեղ։ Համաձայն եմ, համաձայն եմ։ Ո՞նց է։ Այս թեման շուտ ծրեն գնա։ Ո՞նց է։ Համաձայն եմ։ Լավ են Ռաֆո ջան, քիչ հետո ամանորն է։ Դու ախր այդ տան գործերը թողած ու՞ր ես եկել մեզ հյուր։ Ինչպես երկովը տարտնացին, իմ կյանքում ոչ մի բան չի փոխվել։ Ես երբեք նոր տարի չեմ անում։ Ինչի՞։ Անիմաս ծախս։ Չէ, անիմաս ծախսի, ուղղակի պետք է ծախսելու բան լինի որը։ Իսկ հիմա մի հատ կատակը մի կողմ, քո ամբողջ տարին շատ անգրկել իր մեջ կատակով պահեր, բայց նաև շատ լուրջ ու լավ տարի ա եղել քեզ համար ստեղծագործական։ Նա արագ ամփոփի Ռաֆայել Լյանոսյան, որ բոլորն իմանան։ Ուրեմն շնորհակալ եմ 2018 թվականից ծնողներից, ես ընկերներից, ես բոլորից շնորհակալ եմ, որովհետև այս տարին իրոք բուրըց ստեղծագործական տարի էր, թե տեսահոլովակների տեսքով, թե ներկայացումների տեսքով, թե վերջապես գայացավ իմ մոնո ներկայացումը, եւ այս տարի ես 3 ցենց ասած շլեփլեցուն դալիշներ ներկայացում ունեցա եւ արդեն պատրաստվում եմ հաջորդ տարվան։ Բրավո, ընդ որում Ռաֆայել, ովքեր չեն դիտել, խորհուրդ կտա պայման շատ լավ մոնո ներկայացում։ Ռաֆո, քո ամանորյա ամենասիրած պահը։ Իմ ամանորյա ամենասիրած պահը, գիտես երբա, Գարիկ, այն որ անկեղծ եմ ասում, ժամը 12-ը հենց կապչունի սեղանին ինչ կա, ինչ չկա։ Ժամը 12-ի մի տեսակ մոտը, ասեմ որ ամբողջ քաղաքը հրավառություն է, մեկը մյուսին ժպտում է, շնորհավորում է, լավն ու բարին է ցանկանում, այդ պահին իմ հոգու ներսում անկեղծ եմ ասում, ասես մի հատ ուրիշ ձևի ասես հրավառություն է։ Ուզում եմ որ ազգը, հայ ազգը, հայությունը, համայն հայությունը ամբողջ տարին լինեն, այդպես ոչ թե միայն 12-ից 12-ից 5։ Ուզում եմ որ միշտ այդպես լեփլեցուն, ժպտան, գրկեն, սիրեն, լավը կամենան ու լավատես լինեն։ Բրավո, Ռաֆո, բրավո։ Ես կասեի բրավո։ Դու եւ Արամը հիմա շատ հավես բան եք հասկացելու, որտեղ դու եւ Արամը մեկին մեկ պետք է աշխատեք նմանակել երաժիշտների կամ նմանակեք երաժշտական իրավիճակներ։ Պատրաստ եք։ Այո, միշտ։ Կապչունի պատրաստ եք, թե չէ, գնաց հավես բանը։ Մեկին մեկ։ Եվ այսպես հավես բան, որը կոչվում է մեկին մեկ, բրավո։
դու պետք է սկսես որպես master class ցույց տաս բոլորիս, թե ոնց են դա անում։ Ռաֆայել Յանուսյան։ Michael Jackson-ը Իվանուշկի պարոդիան էր։ Ապեր դե հիմա եկեք շատ չակերտները չբացեն։ Դա հասկացա։ Երկու տաղած մի տեղ։ Հիմա ով ինչ կարում է այդ անում։ Արա, արա։ Ես անկեղծ, անկեղծ եմ ասում։ Ես մեկը շատ ուժեղ էր։ Շատ ուժեղ էր, ծափարություններ։ Ես էս երկով աչքա, բա։ Ոջի։ Շակերտչկա մոտնեք, մեջը։ Ես հասկացա մի բան, ես միայնակ չեմ հաղթի քեզ, որովհետև դու շատ ուժեղ ես, դրա համար ուզում եմ այստեղ հրավիրել այս խաղի հիմնողին։ Օ։ Այս ձևաչափի ակադեմիկոսին, պրոֆեսիոնալին, հիմնադիրին, մի խոսքով շատ ճերկացնեմ Ռոբերտ Մարտիրոսյան։ Բարև ձեզ, բարև Ռաֆա ջան։ Բարև ձեզ, մայեստրո։ Ռաֆա ջան։ Բարև ձեզ։ Լավ եք։ Մենք պատժվում ենք, հա։ Մայեստրո։ Հենց մենք ենք պատժվում, Ռոբ։ Լավ, չէ, ուղղակի ես հետևից տեսա ոնց էի նմանակում, չէի ուզում պատժել։ Ես էլ եմ հետևից տեսել դու ոնց ես նմանակում, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Բան Մարտիրոսյան։ Մի քիչ բայց ճոխ ներկայացրեցի։ Չէ, իրականում հենց տենց էլ կա, ոչ մի բան չեմ ավելացել չափազանց։ Ռոբերտ, պետք է խայտարակ չլինենք, պետք է փորձենք, տեսա՞ր ոնց էր մարմնավորում ինքը։ Ես քեզ շտապ եմ ասելու, խայտարակ ենք լինելու։ Չէ, չէ, արի չլինենք, արի փորձենք։ Բարիս բունի մասով մարմնավորում։ Արի փորձենք այս ամանորյա երեկոն դարձնենք։ Չէ, խայտարակ լինելը մեծ։ Մի քիչ ոնց հասկացաք դու էդ ա սպասվում բոլորիս։ Oh no. Միարեք։ Միարեք։ Էդի ես արել եմ, միարա։ Էդ Ռաֆան արել է։ Չտի ցած։ Համը կողափում սա, իշերվադը ունտարցելա։ Համը աշխարհում սա, Wische Angst im Ora ver, será o fogo de amor e marido.
Bravo, ընկերներ. Bravo, bravo. Bravo. Ես էլ գոնե մենակ էի։ Տանջվում դուք երկուսով լավ է տանջվեցի։ Bravo. Ես ամբողջ պատմության մեջ ամենաց զաղելու մասը ասեմ, որ ավար լսվում է Արտուր Գրիգորիչի «Տարի ուրիշ» և Ռոբերտի Զանտակից Հաջորդ տարի քեզ ցանկանում ենք հաջողություն, առողջություն, անձնական կյանքում երջանկություն եւ ստեղծագործական բարձունքներ Ռաֆայել Լեանոսյան, տաղանդավոր մեր ընկերը։ Շնորհավոր Գարիկ Ամանոր, շնորհավոր հաջորդ տարի։ Արամ ջան, շնորհավոր։ Իդեպ, եթե դուք շատ անհավես մարդ եք եւ էներգիա չունեք Ամանորին լավ ուրախանալու համար, ապա ձեզ ենք առաջարկում նոր դեղահաբեր։ Դիտեք տեսանյութ։ Ամբողջ տարի սպասել եք, թե երբ է գալու նոր տարվա գիշերը, որպեսզի ընտանիքի գրկում դիմավորեք գալիք տարին, բայց օգնացությունից ձեր աչքերը փակվում են եւ դուք էլ չեք ձգում։ Ձեզ ենք ներկայացնում Ամանորյա հեքիաթ նոր էներգետիկ դեղամիջոցը, որը ներթափանցելով օրգանիզմ ազդում է էնդորֆինային ընկալիչների վրա եւ հաղորդում է թարմություն, որի շնորհիվ ընտանիքը ձեր պակասը չի զգա։ Ամանորյա հեքիաթ։ Բարև ձեզ, մեր աճախորդները մեզ վստահում են նրա համար, որ մենք Ամանորյա հեքիաթ դեղամիջոցը պատրաստում ենք միայն կեդրե լինիացարի արմատներից, որը ջրվում է մաքուր աղբյուրի ջրով։ Այս դեղամիջոցի շնորհիվ դուք ակտիվորեն կմասնակցեք սեղանի բոլոր կենացներին։ Ամանորյա հեքիաթ, դուք ընտանիքի ցանկացած ուրախ պահ կընկալեք յուրովի։ Այժմ արդեն Արթուր լինելով կարող եք ինքներդ նվերները բաժանել ընտանիքի անդամներին։ Ամանորյա հեքիաթ։ Ժողովուրդ ջան, ուրախ տարի լինի, երջանիկ տարի լինի, բարգավաճ տարի լինի բոլորիս համար, իմ լավ Արսիկի համար, ձեր համար, բոլոր իմ լավ թոռների համար, մեր ժողովրդի համար։ Ամանորյա հեքիաթ, շնորհավոր Ամանոր։ Նոր տարվա հանդես
պատրաստել ենք մեր նոր տարվա հանդեպ պատրաստել ենք մեր պատրաստել ենք մեր պատրաստել ենք մեր պատրաստել ենք մեր պատրաստել ես դու պատրաստել եմ ես նոր տարվա հանդեպ Սուպեր Սիրելի հեռուստադիտողներ, վստահ եմ ձեզ անմոռանալի տոնական օրեր են սպասվում և մենք հատուկ ձեզ համար պատրաստել ենք առաջիկա օրերի արագացված անոնսը, դիտեք տեսանիքը։ Հիմա այստեղ եմ ուզում հրավիրել ամենատաղանդավոր երգչուհիներից մեկին երբևէ։ Դիմավորեք Սոնա Ռուբենյան։ Սոնա Ռուբենյան, Սոնա Ռուբենյան, կարով ես եկել, ումեն տաղավան։ Սոնայի մասին երգ հիմա, մի վարկան, իպր որ մենք փորձ ենք արել ու ես այդ երգը գիտեմ, հիմա նենց մի հատ երգ Սոնայի մասին հորինի, որ ես էլ հետը զուգահեռնեց երգեմ, որ Սոնան չի մանա, որ մենք էտի չենք փորձ արել։ Հա, բայց պետք է բենդը սկսի նվագել, մեր են պարապածը։ Սոնա Ռուբենյան, Սոնա Ռուբենյան, բարով ես եկել, դու մեր տաղավար, Սոնա Ռուբենյան, Սոնա Ռուբենյան, պատահում ենք ետանով, գիտես իշկան ենք փորձ արել է ձերքը կեզ համար մոտացած։ Իշկան, որ ուգիշերք ես համար, Սոննա ճան։ Գրել ենք այս երքը կեզ համար, բայլում համար Իրահունով ենում ասնում։ Սահուն, իրահունով։ Չէ, բայց եթե ասեն դասավորի, կդասավոր եմ իհարկե։ Բայց խոսացել եք, որ չասեն։ Այդ խոսացածա, որ պետք է չասվի, ես էլ պետք է չդասավորեմ, բայց եթե ասեն, մեծ սիրով կդասավորեմ։ Բայց դու օգնում ես ընդհանրապես տանը։ Ոչ։ Չեմ ասցնում։ Էլ մի սկսի, չէ, իրականում ուտելիքներ պատրաստելու հարցում կաս, թե չկաս։ Ուրիշ հարցեր չկան։ Կան, սկսում ենք դրանից։ Կաս թե, եթե չկաս ասա չկան։ Չէ, ուրիշ հարցեր տվեք էլ, ես համաձայն չեմ, չէ։ Համար ձեզ այդպես հարցեր մի տվեք այդ հետ։ Այդ հարցերը։ Հենց հիմա Արիսայի բաղադրությունը գնաց։ Ասեմ։ Ահա։ Բան։ Կով։ Ձավար։ Կով, ջուր, պեսոկ։ Ձավար, հավ, ոսկրա հանարած հավ։ Գիտես ինչի գիտի։ Մենյուներում կարդացել եմ։ Հավ, ոսկրա հանարած հավ։ Վիրավորում են։ Սոնա նվերները արել ես բոլորի արդեն։ Այո, իհարկե։
Բարձր, բարձր, սուտն է տիրում տաղավարում, ես մեծ մի հատ ամպաս ես, վրեն գրած սուտս է, գնում այս կոմ գալիս ասում։ Հիմա մենք շատ հավես բան ենք ուզում քեզ հետ անցկացնել, որը կոչվում է… Դզզող երգեր։ Դզզ երգեր։ Դե ինչ, սիրելի ընկերներ, հավես բանը, որը անելու ենք, կոչվում է դզզող երգեր։ Հավես բանի իմաստը կանում է հետևյալում, ես պետք է երգեմ երգեր, իսկ դուք պետք է փորձեք կրկնել երգերը։ Պարտվում է այն մասնակիցը, ով չի կարողանում ճիշտ բառերը կրկնել։ Այսինքն եթե միտեղ հանկարծ մեր մասնագետը նկատեց, որ դուք չերգեցիք ճիշտ երգը ճիշտ բառով, մնացած արդեն գիտեք։ Սոնա բոլոր երգերի բառերը անգիր գիտի։ Ես չեմ կարծում։ Սոնա։ Մայրդ, որ գիտի, թե դու ով ես, ախ նա, պիտի ինձնից հետ պահեց։ Սխալ ես երգ։ Տոնք տվեք։ Մայրդ, որ գիտի, թե դու ով ես, ախ նա, պիտի ինձնից… Ախեր, նա պիտի… Նա պիտի… Հետ պահեց ես, իմ սիրած տղան գնչու է… Երգերի այլում ինչու է, սիրտը իմ նրան ըն Սկիզբը մի հատ ուշի… Մայրդ… Ոտեղ է սկսում… Մայրդ… Մի հատ… Իյը… Մայրդ… Նա գիտի… Այյ… Նա չէ, որ… Բա, բասում է… Հտեսար իր սկզբեց տենց չէ էդ երկը… Բա, ոնց է էդ երկը… Okay, լավ, չենք տանջում, սխալվեց արդեն, անցնենք առաջ։ Թող տարին բարի լինի, ուրախություն թող լինի, վարդու գոհար ձեր շեմին, Սամի առած նոր տարի… Ինչ, երորդով ինչ ասեցիր։ Ոնց… Սամի առած նոր տարին որնա։ Սամի առած նոր տարի։ Առատ։ Այո։ Հա, մի հատ էլ… Իա, ինձ մի հատ կարդացիր։ Մի անգամ Նոր տարին բա… Ինչ? Թող տարին… Թող տարին բարի լինի… Թող տարին բարի լինի… Ուրախ… Չարդ է թող եք տվել… Լավ, անցանք, ուրախություն թող լինի… Ոչ մեկը չի գիտեք ես երգերը չեմ ասկան… Սոնա… Меня уносит с тобой ветер перемен, мимо крыш домов, мимо кремлевских стен. Я парю над городом, как супермен, покидая его душевный плен. Я уеду жить в Лондон, ай, ведь ты скизнешь. Я уеду жить в Лондон. Че? Меня уносит с тобой ветер перемен, мимо крыш домов. Меня уносит с тобой ветер перемен. Это... Չոն է գելի, հետո մի հատ է լոսը, մինյատ… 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 Մատ էրկուսը դզացեք էլ է, ոտև էրկուսը սխալին դասում։ Չէ… Լավ, հիմա մի հատ լրություն, մի հատ էլ եմ երկում, էլ չենք երկում, մի անգամ եմ երկում ու վերջ։ Меня уносит с тобой ветер перемен, мимо крыш домов, мимо кремлевских стен, и я парю над городом, как супермен, покидаю его душевный плен. Все, Эль, вообще мачо эмоция. Покидаю. Покидаю этот мир. Супермен. Чем? Сонджан, скажи, ми банаса. Меня уносит с тобой ветер перемен, меня... Мимо крыш домов, мимо кремлевских стен. Я парю над городом, как супермен, покидая его душевный стен. Верчина, Гарик. Ничего верчина есть. Верчина без. Мне нравится, что вы больны не мной. Мне нравится, что я больна не вами. Что никогда тяжелый шар земной не уплывет под нашими ногами. Мне нравится, что... Барцель. А, мятельский сбросился. Мне нравится. А, мне нравится, что вы больны не мной. Мне нравится, что я больна не... Сонаджа, ես ցանկանում եմ, որպեսզի եկող տարվա մեջ, այսինքն ոչ մի հարցի նկատմամբ ես դժվարություններ չառաջանան, որպեսզի դզող բաներ չլինեն քո կյանքում։ Այս տարվա վերջին դժվարությունը թող այս լինի։ Ես էլ եմ բախոսրանից։ Շնորհավոր եմ նոր տարին և սուրբ ծնունդը։ Hey, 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 hey
վերա, բայց դե լուսավորա շատ, սաղի դեմքեն ինչ շպիչ սաղի աչքենի փայլը շատ, մարդիկ սպասում են հրաշքի, բայց էդ հրաշքը լինում ա վերջում հրաշալի բերաշքի, որտև սաղ թանգացել ա, նոր տարվա սեղանը լցվել, բյուջեն կրացել ա, բայց մեր հայրը ուրիշ են, Երևանից լոս, ուզում են սեղանի լինի խորոված կոկորդի լոս, հին տարին վեշերը հավքե գնում ա տուն, նոր տարին եկե ընկել ա սաղի ինտերնետուր, ժողովրդը իրա խառնված խանութից խանութ պտիլի, տակ սեղան տունը տակ ու տակ վերակուտ, ոնց էլնի մենք պահում ենք երազանք, լինենք առողջ ուրախ, վայելենք արգանք, լավ ամեն ինչ պարզ ա, ամեն ինչ իրա հերթի, բայց չեմ ջոգում խիատ արի փողում ծմրել մարդը նկարիչ ես թե որսորդ, կապչունի դա ժտատիկ ես թե օրիորդ, կապչունի դու նախագահ ես թե վարչապետ, սպասել ես մի օր որ հանդիպես ըմեր պապու հետ որ պատմես, վերջապես երազանքներդ նրան, որ ինքն էլ կատարի դե ձևը տենց անպայման, բայց մինչև այսօր մենք սպասում ենք տեքստի նույն, դե տարին է ֆրատ են ենք ինչ ալում հետո, այ դու նոր տարի, նոր տարի, այ դու նոր տարի, հետ նոր տարի, այ դու նոր տարի, նոր տարի, գոնե երազանքս կատարի, ես տարի, այ դու նոր տարի, հետ նոր տարի, այ դու նոր տարի, իմ նոր տարի, այ դու նոր տարի, իմ նոր տարի, գոնե երազանքս կատարի, ես տարի, դու նոր տարի, դու նոր տարի, դու նոր տարի, մեզ նոր տարի, մանկացու փոխի, ծվեցին կայացավ Տաշի շոուն, իսկ մեր լրագրողուհի Արուսիկ Տիգրանյանը այցելեց Կրեմլի պետական ամերգասրահ և ռեպորտաժ պատրաստեց հայ աստղերի հետ։ Խնդրեմ ռեպորտաժը։ Ուրախությունից սիրտս ծվեն-ծվեն է լինում։ Ամբողջ հայկական շոու բիզնեսն այսօր եկել է Մոսկվա Կրեմլի պետական համերգասրահ անցկացնելու Տաշի շոուն։ Իսկ որտեղ հայկական շոու բիզնես, այնտեղ էլ ես։ Բարև, ինչպես հասկացաք, այսօր հայքել եմ իմ տոնական շորը տարվա վերջում դզել փչելու համար հայ-ռուսական հարաբերությունները։ Բացեք։ Շատ լավ, դուք ոնց եք։ Շատ հրաշալի տեսք ունեք։ Ամեն տարի գեղեցկանում եք դուք էլ։ Բայց դուք ինձ անցած տարի տեսել եք։ Ես ձևի համար եմ ասում։ Հա, ձեր կոշիկները շատ հմայիչ են սկսվում։ Շատ լավ։ Եվ առհասարակ ձեզ ասում եմ, որ դուք հայկական շոու բիզնեսի մաչուն եք։ Շատ լավ է։ Մխայան ասաց, ըստ ձեզ նա կարող է համարվել հայկական շոու բիզնեսի մաչո։ Մաչո կարծում եմ դժվար է անել Գրիգոր Եսանի, բայց այն որ հրաշալի լավ անձնավորություն է։ Բայց մաչո չէ, հա։ Համաձայն եմ։ Դե սա կոճակները քանդում, այստեղից մազերը դուրս է գալիս։ Կոշիկները տեսնեմ։ Հոբիզոտ էր, մի հատ ինձ կփորձեք գերել։ Գերել։ Այո, ես ձեր հանդեպ շատ անտարբեր եմ։ Քեֆը լավ, քեֆը լավ, իմ քեֆը լավ, մա ուտելու, խմելու, սիտես սարամ, մա։ Ով է ձեր լուքի հեղինակը։ Անկեղծ պատասխանեմ, վերջերս ինչ որ այդպես նայում էի, ինչ կոմական հագուստ կարող եմ գրել, եւ տեսա մի ֆոտո, որտեղ այս հենց հագուստն էր պատկերված, եւ ես կարծես թե վատ չի ստացվում, նույնը ձեր արտադրությունը, սա չինական հագուստ է։ Ձեզ տեսա մոլում, այսօր ձեզ եւ ձեր աղջկան Սիլվային, ինչ առաք։ Մոլում, ա,
Այնիս չարա, որ ամեն առաջին հերթին ուտել եք Սիլվայի համար, որտև արդեն Սիլվան ուզում եմ գաղնիք բացել, բացել թե չէ բացել, չէ լավ, չեմ բացել. Ասում աչեմ, բոլորը հասկացան։ Հա, ինչ, որդակ դուք ինչ հասկացան։ Որ նրա գեմոգլոբին ընկել է և նրան պետք է լավ սնվել։ Ոչ, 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 ուրիշ պատճառ։ Գենոմը գլոբինը իսկականից ընկած, ահ, լավ ենք սնվում։ Դրանից գեմոգլոբինն էլ ընկած։ Հա, կարող է պատճառ, ոչ, կուլիսների հետ է ասի մարդը վատացել։ Գիտեք, որ ես 9-րդ դասարանն էի, մի ուզող ունեի։ Իմ ուզողը եկել էր մեր դպրոցի պատուհանի մոտ և միացրել էր ձեր երգը։ Ինչով ես։ Ես ասում եմ, ես ինչ երգով միացրել։ Ո՞վ է մեզ նորից։ Տենց չեք երգում կլիպում, տառապելով էի երգում։ Ես տառապելով ոչ մի երգ չեմ երգել։ Չկա տենց։ Հաստատ ես հիշում, կարող եմ պատմեմ ձեր կլիպը։ Դուք էիք կամերային այսպես ձեփրտվելով ասում եք, ո՞վ է մեզ նորից։ Սարգիս, հիմա ի՞նչն է տրենդ համարվում, հա, հայկական շոու բիզնեսում։ Ո՞նց փող բռնել։ Փող բռնեմ։ Ես իմ գաղտնիքը չեմ կարող բարձրացնել։ Ցածրացայն եք։ Ցածրացայն եմ, արի, էս անջատը։ Լավ, ռապիս քարտը երբ պետք է երկեք։ Հասկացել եմ, ռապիս քարտը երբ պետք է երկեք։ Կարող եմ աստղին 1-2 րոպեով։ Շնորհակալ։ Բայց ես չէի մենակ աստղ ստեղ։ Ինքնել էր հայտնի։ Վայ, կներեք, դուք հայկական շոու բիզնեսը ոնց որ լիտուշիկի տղա տեսակն եք։ Ձեզ երկուսի հայ ազգը ճանաչում է մանկուց։ Դա ձեզ օգնում է, թե խանգարում։ Օգնում է իհարկե, որտեղ արդեն։ Ընկերուհի ունեք։ Չէ։ Չեք ուզում ձեզ այսօր գտնել ընկերուհի։ Շատ կուզը։ Մի րոպե կգա։ Լիլիթ, Սիմոնը համաձայնել, պետք էլ չի հարցնել։ Գուրգենը իմ աչքի առաջ է մեծացել։ Գուրգենը մեր բոլորիս աչքի առաջ է մեծացել, ուրեմն տանն է մնալու է ստեղ տղա։ Չէ։ Հայ եք։ Գուրգեն ինչ եք ուզի։ Չեմ։ Չէ, լավ։ Այս աղջիկները։ Իզվինիթե, պրոստիթե, Գուրգեն, Գուրգեն։ Գուրգեն։ Да, красивый парень. Գուրգեն, արիկամ ծնում եմ նաշով անվելիտ կերպիթյան։ Հա, տկլոնը։ Կարելի ասել, որ դուք հայկական շոու բիզնեսում Ջասթին Բիբեր։ Չէ, այդպես բաներ չի կարելի ասել։ Չէ, վիոյրով ես ուշադրություն չեմ դարձնում։ Շատ գեղեցիկ դիրք եք ընդունել, ես էլ ձեր հետ նկարվեմ։ Ո՞նց եք անում։ Սուզի, այ դուք համարվում եք հայկական շոու բիզնեսի թագուհի, հա, ինչ է կարծում, ինչով է դա պայմանավորված։ Ես չեմ սիրում թագուհու այդ տիտուլը, հա, ինձ համար կարևորը իմ հանդիսատեսն է քեզ դուրա գալիս երեկոյան Երևանի թագուհի լինելու փաստը։ Երեկոյան Երևան ինչի նկատի ունեք, դա ինչ է։ Օրինակ այդ հաղորդման մեջ թագուհին դու ես, չէ՞։ Այդ որ հաղորդումն է երեկոյան Երևան։ Սիրելի Արամին եւ Գարիկին։ Իսկ Արամն ու Գարիկը այդ հաղորդումն է վարում։ Երեկոյան Երևան։ Երեկոյան Երևան։ Մի խոսքով լավ հաղորդում են վարում, ես միշտ դիտում եմ։ Այդ որ դիտումը ո՞նց անունը չգիտեք։ Լավ երեկոյա մեր հաղորդման անունը։ Տեսնում եք, հիմա ես պետքա շատ հանդուրժողական եւ սիրով կոհետ լինեմ, ես ելեմ ասում, շատ սիրում եմ ձեր հաղորդումը, շատ հետաքրքիր է եւ քո հումորները շատ յուրահատուկ են։ Մերսի, բայց ինչին եք հանդուրժում։ Ես հանդուրժում եմ քո։ Ճիշտ ասած, ես եմ հանդուրժում, որ դուք մեր հաղորդման անունը չգիտեք։ Հայկական շոու բիզնեսում ում հետ է քիփ, հա։ Քիփը, հա։ Քիփ ասելով ես ի նկատի ունեի, որ օրինակ գնում եք հյուրախաղերի, դուք նույն սենյակում ում հետ կքնեք։ Սենյակում քնելը, այս վերջում բանի հետ եմ քնել, մի վերքյան։ Հետ եմ քնել, Վաչե Թովմասյանի հետ եմ քնել։ Հավես է։ Նույն սենյակում։ Լիլի, տղաները զուգարանից ինչ եք դուրս գալիս։ Հոգով տղա ենք։ Մակ։ Ջան, պրիվետ։ Պրիվետ, Արուս ջան։ Ո՞նց եք։ Ռոզա ինչ անաչում ես։ Իհարկե, Ռոզա Ֆիլբերգ։ Ճիշտ ասած, ուզում եի հարցնել, ինչու Ռոզա։ Ինչու Ֆիլբերգ։ Ինչու Ռոզա։ Ռոզա տատիկի անունն է։ Այո, իսկ Ֆիլբերգը պապիկի ազգանունն է։ Դա արդեն մենք թողում ենք գաղտնիք։ Քանի որ դուք ընտանիքով լավ բեմական կեղծանունների կենսափորձ ունեք, այո, Մգերա Արմենիա, Ռոզա Ֆիլբերգ, եւ փաստորեն դա աշխատում է։ Ինձ ի՞նչ կառաջարկեք։ Արուսիկ, հմեք։
скучно. Давай другое. Арусик мусик. Арусик мусик. Да. Арусик мусик. Դե ինչ ասեմ, էլ բան չմնաց ասելու։ Այսքաններ իմ սկանդալային ռեպորտաժը Մոսկվայի սրտից։ Այսօր հայկական շոու բիզնեսի հետ բոլորով մի հյուրանոցում են քնելու։ Այնպես որ եթե ուզում եք իմանալ, թե ով էր խրմփացնում, հետևեք իմ Instagram-յան էջին։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ակնկալիքով, որ այս գիշեր կխմեք նաև իմ կենացը։ Ամբողջ տարի ձեզ համար ճկրալ են աշխատեց համեստ ու մրութիկ Արուս Տիգրանյանը, զուտ նրա համար, որ դուք ունենաք լավ երեկո։ Ինչ հաշված ռոպեներ են մնացել, մինչ մենք հաջողություն ասենք 2018 թվականին, իսկ մեր տաղավար շարունակում են գալ մեր տաղանդավոր ընկերները, դիմավորեք սիրված երգիչ Էրիկ Կարապետյան! Start to way down low. Let it snow, let it snow, let it snow. When we finally kiss goodnight. Erjan Bokchun Yerpayt. Bokchun. Սպասում ենք, պետք է 2018-ին։ Դու մի հատ ասա, այս տարի տխրությամբ ես ճանապարհում, թե ուրախությամբ ես ճանապարհում, որովհետև բոլոր տարիները իրար նման չեն։ Կան որ ուրախանում ես ավարտումա, կան որ հակառակը։ Ուրախ եմ որ ավարտումա։ Ինչ որ շատ լարված տարի է, շատ երկար տարի է։ Այո, շատ ձգվեց։ Կա ինչ որ մեկը ում նվերը քեզ համար շատ կարևոր է։ Ու սպասում ես իրան նվերը, ընկեր, բան որ ինչ որ բան ես հասկացրել, որ քեզ առնի բարեկամ տնեցիկ։ Ժամացույցի խանութի կողքում Հելենա ինձ լավն է։ Չէ, դեռ բաներ չունեմ ընդհանրապես։ Չգիտեմ, սիրում եմ ես նվեր ստանալ։ Անկեղծ, այսինքն ինչ որ կոնկրետ մեկը չկա, որ ասեմ, այ իրանից սպասում եմ, բայց որ նվեր ստանամ, վատ չի լինի, սիրելի հեռուստադիտող։ Էրջան, քեզ այս էկող տարում ինչ պլաններ որ ունես, մաղթում ենք, որի կատարածվի, եւ ուզում ենք քո մաղթանքը մեր հեռուստադիտողին եւ հայ ժողովրդին։ Հիմա տենց սրտից եկած։ Իմ սիրելի հայ ժողովուրդ եւ ոչ միայն, ընդհանրապես հայրենակիցներ եւ Հայաստանից դուրս ապրող մեր հերոստադիտող, ես ուզում եմ, որպեսզի էկող տարին լինի առողջ, ուրախ տարի, հաջողված տարի գործնական առումով։ Իսկ մեզ մոտ երկրում ես կարծում եմ սպասում են շատ լավ առաջընթացներ, այնպես որ ապրենք պոզիտիվ, լծվենք պոզիտիվ, որպեսզի լինի ամեն ինչ պոզիտիվ։ Առաջարկում եմ անել մի հավես բան, որը անելու եք դու Էրիկ ջան եւ Գարիկ դու։ Եվ Գարիկ Էրիկ ջան։ Էրիկ եւ Գարիկ Էրիկ ջան։ Հավես բանը կոչվում է ճակատագրական կոմենտներ։ Ճակատագրական կոմենտներ։ Պենսիոն ընկերներ, հավես բանը, որը մենք այժմ խաղալու ենք, կոչվում է ճակատագրական կոմենտներ, ես բացատրում եմ, թե ինչ է դրա իմաստը։ Այստեղ ծրարների վրա գրված են հայտնի մարդկանց անուններ, ովքեր ունեն բնականաբար էջ Instagram-ում։ Ծրարների մեջ գրված են կոմենտներ, որոնք դուք, եթե ծրարը ընկավ ձեզ, պետք է գրեք այդ մարդու վերջին նկարի տակ։ Այստեղ ցիցախ։ Եթե դուք չեք համաձայնում գրել այդ կոմենտը, ապա կան պատիժի տարբերակներ, որոնք գծված են այս փոքրիկ ամանի մեջ։ Այսինքն, եթե զգում եք, որ ես այդ գրողը չեմ, Զարգացում են ցնում եք։ Իսկ հայտի մարդուն ո՞վ է ընտրում։ Ես իմ ասած տարես եմ ծրել, դուք բացում ես, կարծում ես նրա անունը։ Instagram-ները ձեր միացված են, ձեր իսկ Instagram-ով, ձեր իսկ էջից դու գրելու եք կոմենտներ տվյալ մարդու Instagram-ի նկարի տակ։ Եվ այսպես, պատիժը, Էրիկ, խնդրեմ վերցրու մեկ պատիժ։ Կարդա պատիժը։ Ականջ ծակել, ականջով կախել։ Սա պատիժն է, եթե դու չգրես, դե բարձա գրելու եմ արդեն։ Դե բարձա գրելու եմ։ Եվ այսպես, լավն էլ տեղում չի։ Օկեյ։ Անահիտ Սիմոնյանին դու պետք է գրես կոմենտ վերջին նկարի տակ եւ բացի տեսնենք, թե ինչ պետք է գրես։ Բացի ծրարը։ Կներես Անահիտ։ Բացի ասա, բացի։ Անահիտ ջան, բոլորը արդեն հասկացել են, որ պետակից շոր է սառնում
Քո յարլիկի Քո յարլիկը կպցնում ես վրեն, կպցնում ես վրեն ու տանք ծախում ես։ Բայց շատ լավ։ Դա թե ականջ ծակել է, չէ՞ երևի թե։ Չէ, դե բնականաբար չեմ ծակել։ Դե ուրեմն մտի հենց հիմա Անահիտ Սիմոնյանի։ Գրում եմ Անահիտ իմ փաստորեն։ Անահիտ ջան։ Անահիտ ջան։ Անահիտ ջան։ Բոլորն արդեն հասկացել են։ Բոլորն արդեն հասկացել են։ Հասկացել են, որ փեթակից շոր ես առնում։ Փեթակից շոր ես առնում, քո առնում, քո յարլիկը կպցնում ես վրան, յարլիկը կպցնում ես վրան ու թանկով ծախում։ Իմ կողմից է գրած ավելացնես ամոթ։ Ես քանից հետո արդեն կարամ ինչ ուզես ավելացնեմ։ Խնդրում եմ, սեղմիր սենդ։ Վերջ։ Վերջ, Գարիկ։ Պատիժը խնդրում եմ։ Պատիժ, պատիժը, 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 քաշի։ Ես պատասխանին եմ սպասում։ Ինչ գիտեմ ոնց։ Լպստած չուպաչուպ սուտել։ Այդ լրիվ իրա պատիժն է, գիտես։ Բայց ում լպստած։ Ում լպստած։ Այդ հարցը, որ հանդիսատեսից ինչ-որ մեկի լպստած չուպաչուպսը։ Դուք երիտասարդ կգաք։ Սա ձեզ չուպաչուպս, ժամանակ է տրվում ձեզ, որպես այն լպստեք։ Լպստեք։ Շատ լավ։ Լպստեցիք։ Մի քիչ լպստեք։ Ահա, բոլորը համոզվեցին, որ սա լպստացա, պահեք ձեր ձեռքում։ Գարիկ, Արսեն Գրիգորյան, խուճուճ Արսեն Գրիգորյան։ Տեսնենք, թե ինչ պետք է, Ապեր, մի հատ Կամիլի տգլոր նկարները ուղարկի, ձևա իրիկունը գործ կպնի։ Գարիկ, չուպաչուպսը, չուպաչուպսը, չուպաչուպսը միանշանակ։ Ես ձեզ, չուզեց, կներեք, չուզեց, ես ամեն ձև համոզում էի տեսակ, կարող եք նստել։ Դե գրի, դե գրի, Ապեր, Արսեն Գրիգորյան, վերջի նկարը։ Ինչքան է քիչ կոմենտ ունի, մի անգամ ես նկատելու ես։ Ապեր, ավելին ասեմ մեջնա։ Մի հատ Կամիլի տկլոր նկարները ուղարկի։ Մի հատ Կամիլի տկլոր նկարները ուղարկի ձևա, ռիգունը, ձևա… Լավ ամաչում եմ, բայց ես հազարոքի մարդ են, ձևա ռիգունը, ձևա ռիգունը… Կամիլի տկլոր նկարները ուղարկի… Ձևա… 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 Երեկոյան գործ կպնի։ Երե… Կո… Յան… Գործ… Ու մի հատը սիրտ տիր։ Գործ… Կպնի։ Կպնի։ Սենդ… Պոստ… Հինաց… Հինաց… Պոստին… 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 Ահա… Վերջ… Հերիկ… Պատիժըտ, տղաջան։ Պատիժըտ, տղաջան։ Ահա, լահ, լահ, լահ։ Մատըց սուպեր սոսինձով կպցնում ես ճակատիտ։ Անդրանիկ Հարությունյանին պետք է գրես նամակըտ։ Անդրանիկ Հարությունյանը Անդորաֆոյի միջի ենք հաչալնա։ Հոսկ Անդոյի մասին։ Ինչ անեմ, գրեմ չէ, գրեմ չէ, կարամ գրեմ։ Մտոացի, մտոացի։ Գրեմ չէ, գրեմ։ Լավի։ Նույնի սիրոք գրեմ։ Նույնի սիրոք գրեմ։ Հիշեր… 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 Հարցական…
Իսկ ինչ էր սմայլիկ չեմ դնում։ Դեղին սմայլիկ ինչ որ։ Ստումա նորմալ է, բայց ու լուրջ հարց է ցարես, ինչ է սմայլիկ դնում։ Դե գնաց։ Խնդիր ա դա, ահա։ Գնաց։ Գնաց, գնաց, գնաց։ Մեղրը լցնում ենք դեմքիդ ու բմբուլ ենք լցնում վրան։ Մեղրը լցնում ես դեմքիդ, այնուհետև բմբուլը վրան։ Հիմա տեսնենք ում ես գրելու։ Ֆոյ, ումա։ Ֆոյ, ումա։ Գագիկ Ծառուկյանին ես գրել, ուրեմն։ Բայց Գագիկ Ծառուկյանի Instagram ունի։ Գագիկ Ծառուկյանի Instagram ունի։ Ինձ թվում է այսօրվանից։ Թվում է ցերաշները Գագիկ Ծառուկյան ունի, նա ունի։ Ունի, ոչ չունի։ 240,000 հետևոր։ Դե գրի։ Նա, հիմա տեսնենք ինչա գրելու։ Պարոն Ծառուկյան, ես ձեր կլասիկ ցավը տանեմ։ Մեր դեմքդ 100% սկսեք դեմքը 100% Դուրս ես ասում։ Այս ֆիլմը դի լավագույն բանն է, որ իմ հետ կարան ես պատճառած։ Ես իդինգներ Էրիկին, երբ որ ականջն էին ուզում ցակին այդ ժամանակ, ասեմ ավելին։ Հիմա ես մտածում եմ սրանից հետո հաջորդ ինչ անգնելու։ Եթե Ծառուկյանը ես էլ ոչ մի բանի մասին չեմ մտածում իմ։ Ես եկել եմ, եկել եմ սպա կենտրոն իմ։ Հա, ես քո համար չինական երաշխիք։ Բմբուլները ես եմ, չէ՞ բանանելու։ Այս մի վարդ կամ էլի, բայց հա, բմբուլները դու այն տղայի նման, բայց էր, այն որ ասենց աղը ո՞նց է դարձել։ Հա, Salt Boy-ի նման։ Ասենց։ Գար, դե պատրաստ։ Գար ջան, ոչ շիրայից բան մի մտածի։ Պարոն Ծառուկյան, հատուկ ձեզ համար գարիկ է զողության է գնում, որ նա։ Ահ։ Էլ ինչ լավ է կսվում։ Ամեն քաղցր ախպեր։ Այո, ահա, ասենց։ Մի քիչ է քիթիկին։ Բայց կարծում ես դաժան կլիներ, հա, որ գրեիր գա։ Իսկ այս ընթացքում պետք է լիքը ծափարություններ լինի։ Այո։ Օ՜։ Շատ չփորանանք, լավ, ասենց։ Ես կսեմ արդեն կծելու process-ը, թե ընթացքում։ Մի րոպե, հա։ Ես դրա հետ համենց ուզում եմ մի քիչ բան նրփորեն անեմ, էլի որ սիրուն որ լինի։ Դառնում ես գրինչ։ Այո, բայց չի մնացել, ես 2019 թիմն եմ գայ, ասում եմ ո՞նց դիմավորես նոր տարին, տենց է շարունակվել։ Ես չեմ ան։ Այո, ես հենց այդ նույն դրամաբանությունից ելնելով ընտրեցի ես։ Վերջ։ Ահա, գնաց։ Ինձ է կտաս մի քիչ ես էլ անեմ։ Իհարկե, սիրով։ Ցանկացող կա։ Գնացինք։ Հիանալիա։ Այերանով միշտ չի սակը գնաց սոկերը։ Ցիցաղով մանավ վերջում է ցիցաղը։ Այո, Էրիկ, դեռ ասենք էս դեռ շարունակություն կայ ցամի լինելու։ Շարունակում ենք Էրիկ Կոհերտն է, խնդրում եմ վերցրու պատիժը։ Պատիժը վերցել եմ ես արդեն։ Վերցրել ես արդեն։ Եվ կկարդամ թե ինչ է լինելու։ Խմում ես կոնյակ, ճզմած սխտոր Վալերիանկա եւ երեք կաթիր Շան Լոզ։ Հələ շաներին սիրում եմ ես։ Բայց Լոզ Ալեն Սիմոնյանին պետք է գրես նամակ։ Եվ գրելու ես Ալեն ջան։ Ալեն ջան, խոստացել էիր, եթե քեզ ընտրեմ, ինձ վաստակավոր արտիստի կոչում գտաս։ Հիմա որ զանգում եմ, ինչի՞ չես վերցնում։ Ալեն Սիմոնյան։ Ալեն Սիմոնյան։ Ալեն Սիմոնյան։ Ալեն Սիմոնյան։ Ինձ էս նկարի տակ։ Ինձ էս շամպայնով նկարի տակ։ Ինձ շամպայնով նկարի տակ։ Ալեն ջան։ Ալեն ջան։ Գնաց։ Ախեց։ Գնաց։ Ալեն ջան։ Խոստացել էիր։ Խոստացել էիր։ Եթե քեզ ընտրեմ, քեզ ընտրեմ։ Ինձ վաստակավոր մեծատարով արտիստի կոչում կտաս։ Արտիստի կոչում կտաս։ Հիմա որ զանգում եմ։ Հիմա։
Կտաս, սպասի։ Կտաս։ Հիմա որ զանգում եմ, զանգում եմ։ Ինչի՞ չես վերցնում։ Ու կարաս արցունքներով սմայլիկ դնես լացող, որ նեղվել ահա որ շատ որ Սմայլիկ, սմայլիկ չի կարելի, որ չհասկանան։ Գնաց։ Օքեյ, գնաց։ Խոսում եմ լցում եք գալ։ Վերջինն է։ Ես չգիտեմ ինչ էստեղ գրված, բայց խնդրեմ, պատիժը ընտրի։ Օքեյ։ Չգիտեմ, էսա մեկ շմպազը մեկից պատասխան հաստատ գալ։ Ձերքի մազերի էպիլացիա։ Դելով ձերը, դեմքի մազերի գոնելերը մանեն։ Դեմքի բմբուլի էպիլացիա։ Դեմքի բմբուլի։ Լավ, ձերքի մազերի էպիլացիա եւ վերջինը ու Ֆիլիպ Կիրկորովին բերկական։ Ինչ թվա կգրես, Գարիկ։ Հենա տեսնենք, բայց գրի։ Я твой раб навеки. Կիրկորովը բոլորին իմ մեսիջները փակել է կոմենտները։ Ոնց կարա դες։ Դե շատ եմ գրում ես իրան։ Հասկանա։ Չի լինում գրել ոչ մի բան։ Հայաստանից բոլոր կոմենտները բլոկ արել, հա։ Ինչի՞ չլինի գրել։ Ինքը փակել է Հայաստանը։ Հա, երևի։ Ինչ անենք, դեպիլացիա անենք։ Չէ, կարծում եմ կարելի է գրել, օրինակ Բասկովին, Բասկովին գրի։ Հա, Բասկովին գրի։ Ճիշտ է ասում։ Որոշ շնորհակալ եմ։ Ճիշտ է, Գրգորում եմ Բասկովին։ Face ID-ն չի ճանաչում։ Face ID-ն չի ճանաչում։ Քաշեմ, արմի քաշեմ բացի։ Շունչ եմ քաշում լծոբեր։ Քաղցր բմբուլներ են։ Այ, Բասկվի ազգանունն ի՞նչ էր։ Այս ֆոտոյի տակ էս գտա։ Այս շատ լավն է։ Այս ես նույնիսկ մեծ աճիկով։ Ահա, всё։ Я твой раб навеки։ Я твой раб навеки։ Ой, спасибо, Гарик. Это надо гостей спасать. Ես էսի ոչ չեմ դու որ կողքից իր ոյ սպասիբա գնաց յա твой равнавеки ոյ սպասիբա Իհարկե մենք բոլոր թեմաներից կարող ենք անվերջ խոսել, բայց եկեք մի պահ շեղվենք մեզանից եւ տեսնենք թե ինչպես են փոքրիկ երեխաները պատկերացնում ամանորը։ Հերթը փոքրիկ փիլիսոփաներինն է։ Խնդրեմ։ Այսօր խոսելու ենք ամանորից, ծմեր պապիկից։ Ճանաչում ես Զմեր պապիկին։ Զմեր պապիկին, որտեղ ես գումար, որ այդքան նվեր է առնում։ Ինքը փոքր է դիլիպորներ ունի, իրանք սարքում են նորեններ։ Իսկ Զմեր պապիկը ինչ է աշխատում։ Աշխատող։ Զմեր պապիկին որտեղից այդքան փող, որ ինքը բոլոր երեխաներին նվեր ներագնում։ Ես մտածում եմ, որ Զմեր պապիկը այդ փողը գտնում է։ Հոնկերից գնում ասենց պիստոլետը դնում ասում աչարսուվեք, փողերը լսրեք իմ մեր շոկի մեջ կարմիր։ Այդենց ոխենալու է ինքը, այդքան գուշ լինենք, որ ոչ մեկի տուն ներ չմտնի։ Ամրանը Ձմեր պապիկ ինչով է զբաղված։ Ամրանը իր գործով է զբաղվում և քնում է, և քնը տանում է։ Ամառը պահում է կոմպով։ Իսկ Ձմեր պապին ինչա երկար մորուկ պահում։ Դե հատուկ պահում է, որ իր դեմքը չտենան, որ պիստոլետը դնի, իր դեմքը չտենան, էլի։ Իսկ ով է Ձմեր պապիկի կինը։ Ջոնանուշիկի մաման։ Տատը։ Դավա չի վիրավոր ենք։ Դա Ջոնանուշիկի մաման ով է։ Ջոնանուշիկի մաման Մարելա։ Չկա էլ, ուղղակի գնացել է ուրիշ տեղ ապրում։ Իսկ Ձմեր պապիկի եղնիկների անունը ի՞նչ է։ Եղնիկ, արի դե, եղնիկ։ Ի՞նչ կլինի անունը, արի անուն դնենք։ Կլինի Սամուշ։ Սամուշ։ Հա։ Իսկ դու Ձմեր պապիկին ի՞նչ կնվիրեիր։ Կնվիրեի մեսի գրիժը։ Ես Ձմեր պապիկին կնվիրեի շորտիկ մայկա։ Որովհետև ինքը անընդհատ նույն շորտն է հագնում, կեղտոտվում է, չգիտի ինչ հագնի։ Որպեսզի նվերները Ձմեր պապիկը բերի, դու պետք է ասես, թե ինչ չարություններ ես արել այս տարի։ Չեմ հիշում։ Ձմեր պապիկն է նայում։ Ձմեր պապիկ, չեմ հիշում։ Ստեղ է նայում։ Ձմեր պապիկ, չեմ հիշում։
Ես մամայ վազն եմ ջարդը, բայց մի նոր կար, իտի հիններ։ Հինն ես կոտրել։ Հա, հինը թազոր մնացելա։ Իսկ ինչ է նոր տարվա սեղանին անընդհատ խոզի բուտ դնում։ Որ շոկոլադնի սարքեն, բոլորը ուտեն։ Շոկոլադնի խոզի բուտ։ Հիմա մենք պետք է նամակ գրենք Ձմեր պապիկին, ու այս նամակը ուղարկենք իրան։ Դրա համար դու ինձ թելադրի, թե ինչ ես ուզում Ձմեր պապիկից, ես էլ գրեմ ուղարկեմ իրան։ Ասա։ Բարև Ձմեր պապիկ։ Հետո։ Ես ուզում եմ իրական ձուկ լողացող, որ կարենա, որովհետև ես լիքը ունեցել եմ, իրանք սատկել են։ Իսկ ինչի են սատկել ձուկիկները։ Ես ուզում եի լողացնել, ինքը շատ կելա։ Դու ուզում էիր ձուկիկին լողացնել։ Հա, սամբույնով։ Ես յանից ուզում եմ։ Բարև Ձմեր պապիկ։ Հա, լավ, թողնի դենց։ Բարև սիրելի Ձմեր պապիկ ջան, մենք իրար հետ արդեն քանի տարիա չենք տեսնվել, որովհետև քանի տարիա Ձմեր չի։ 19 ամիս ծարքի Ձմեր, որ համարն էլ ձյունգա։ Դա համարը ես քեզ որպես պատիր, քեզնից կուզեմ մեծ տրոյկա։ Հիմա մենք Ձմեր պապիկին նամակ ենք գրում ու պետք է ասես, թե ինչ ես ուզում Ձմեր պապիկից։ Լավ։ Ֆեն։ Գրեց ֆեն։ Հա, ֆեն։ Հա, ֆեն։ Գրեց ով ա ուզում։ Ասա Անի։ Սմայլիկ դրեց։ Սմայլիկ։ Դու մեր պապին ոնց կար այդքան ինչ շատ սիրի։ Գիտես ինչ գրեց։ Ինչ։ Գրեց հիմա Անին, թող մի հատ ամանորյա կենաց ասի, լավ բաներ բոլորիս մաղթի, որ ես իրան բերեմ ֆեն։ Ես ցանկանում եմ Ձմեր պապիկին, բան ինձ առողջ լինի, երջանիկ լինի, շատ բարի լինի, խմենք իմ Ձմեր պապիկի կենացը։ Բոլիկներին ես ցանկանում ամենալավը։ Քեզ ցանկանում եմ, որ կոչումները շուտ լինի։ Շնորհավոր նոր տարի։ Առողջություն ու երջանկություն։ Առողջություն վեր։ Կենաց։ Վերջո։ Շնորհակալ։ Ես մաղթում եմ, որ դու շատ ապրես, 1000 տարի ապրես, քեզ լավ նկարահանումներ լինի։ Շնորհավոր։ Իսկ մենք լավ երեկոյի կողմից քեզ հանձնում ենք փոքրիկ փիլիսոփայի դիպլոմ։ Այստեղ ստորագրել ենք ես և Արամեն Պետրին։ Շնորհակալություն։ Մենք քեզ հանձնում ենք փոքրիկ փիլիսոփայի դիպլոմ։ Շնորհակալություն։ Մենք քեզ հանձնում ենք փոքրիկ փիլիսոփայի դիպլոմ։ Շնորհակալություն։ Դիպլոմ, որ դու փոքրիկ փիլիսոփա ես, դու դառնում ես փոքրիկ փիլիսոփա։ Շնորհակալություն։ Նվիրում ենք դիպլոմ, որտեղ գրված է, որ դու փոքրիկ փիլիսոփա ես։ Ես կյանքում ասենց բան չէի ունեցել։ Just the fun. Now the jingle hop has begun. Jingle bell, jingle bell, jingle bell rock. Jingle bell chiming, jingle bell time. Dancing and prancing in Jingle Bell Square in the frosty air. What a bright time! It's the right time to rock tonight away. Jingle bell time is the swell time to go gliding in a one-horse sleigh. Giddy up, jingle hops, pick up your feet, jingle around the clock. Mix and mingle and jingle and beat, that's the Jingle Bell Rock.
go gliding in a one-horse sleigh. Giddy up, jingle horse, pick up your feet, jingle around the clock. Mix and mingle and jingle and feel. That's the jingle bell, that's the jingle bell, that's the jingle bell rock. Երևի արդեն բոլորը ձեր տներում հանձնել եք Ամանորյանը վերներ, ասեմ, որ մենք էլ անշնորհք չենք, ու ամեն դեպքում ես անշնորհք չեմ, եւ մենք մեր համակարգացիների համար պատրաստել եք փոքրիկ անակնկալներ, ուշադրությունը դեպի էկրան։ Ամանորյա Երուսաղեմը շարունակում է եւ մարդիկ գնումներ են կատարում իրենց հարազատների համար։ Մենք էլ որոշել ենք անակնկալ մատուցել հենց նրանց։ Այո, մենք փորձենք հիմա այստեղ հաճախորդերին, ովքեր նվերներ ունեն իրենց ձեռքին, առաջարկել անվճար փաթեթավորում։ Իսկ այդ փաթեթավորումը լինելու է յուրահատուկ եւ չմոռացվող։ Գնաց։ Բարև ձեզ։ Ամանորի կապակցությամբ ուզում ենք ձեզ նվիրել անվճար փաթեթավորում։ Իրոք շատ գեղեցիկ ենք փաթեթավորում։ Համեցեք։ Հենց այստեղ կող անվճար փաթեթավորում ենք, եկեք։ Դուք ի՞նչ եք անում։ Փաթեթավորում եմ։ Ես լավ չի։ Սիրուն ասենց։ Լավ։ Եթե ինչ-որ մի բան դուրն է չեկապ, կարող է կարող է ինչ-որ բան դուրն է Շնորհավոր ձեր նոր տարին։ Շնորհավոր Ամանոր։ Շնորհավոր։ Չէ, այդ ուրիշի համար է։ Ուզում եք ես օգնեմ կտրենք։ Չէ, չէ, կան։ Լավ, լավ։ Անժուն այն չէ։ Հա։ Գիտես բան, շատ ցին։ Ընդրեմ սա ձեր փաթեթավորումները։ Մեծ շնորհ։ Շնորհավոր ձեր նոր տարին, դոկտոր Սոնոնդե։ Որ էստես կարողանա։ Չեղա։ Ահա, չեղա, դա ուղղակի։ Ուղղակի։ Չեմ ուզել փոխել։ Այս կանաչով անեմ։ Չեմ ուզում։ Սա էլ ինչ-որ բան ավելացնեմ, թե նորմալ է։ Ես, չէ, այդի շատ լավ եղա, հատուկ նվեր ուղի տամ, շատ լավ եմ հատեցավորում, ասկում եմ։ Սա էլ ձեր նվերը, բայց ոչ տարակ, որ վրա ես չթափվի։ Սա լավ է։ Ուզում եք էլ ուրիշ թուղթ։ Քան է գնի կները Ա ամբողջ շովին ֆունկցիա չկա, ամբողջ շովին։ Եկեք նի էլի փաթեթավորում։ Ոչ, ես ու բան ֆունկցիա չկա, ես ու քո տուն չեմ։ Չէ, բայց ես չեմ ուզում։ Կնի ես քանը դեպի քանը։ Չեմ, ես քանը փաթեթավորում եմ։
Բայց ինձ չի անում։ Շնորհակալություն։ Okay. Եթե կարել է ինձ ելի։ Շնորհավոր համանոր։ Ուրախ տարի ձեզ։ Իսկ այժմ ուզեմ այստեղ հրավիրել տարեց տարի ավելի գեղեցկացող մեր սիրելի Նազենի Հովանիսյանի։ Այս հրաշալի տոնական օրով, այս հենց հրաշալի տոնական աուրայով դու այստեղ ես գտնվում Նազեն Հովանիսյան։ Արդյոք ինչ գործեր են հետ ընկել այս ընթացքում, քանի որ մի քիչ հետո ամանորը ես առաջ գցել։ Նախ ուզում եմ ասել բարի երեկո, շատ շնորհակալ եմ հրավերի համար եւ շնորհավոր ամանոր ու սուրբ ծնունդ, թող լինի տոնական, լավ, գեղեցիկ հրաշքներով լի տարի։ Երկրորդ, դու ինձ հաճելիորեն դիմավորեցիր խոսքով ասելով տարեց։ Լավ է ավելացրեցիր տարին։ Ես տենց էլ պլանավորել էի։ Չէ, որովհետև տարեց, տարի ու մի քիչ։ Ես ասացի, ես ասացի, ասենք ամեն տարի, տարին տարվա վրա տես տարբերակ կա։ Չէ, այդպես, արամ, հասկանում ես քեզ խոսքից։ Ինչ ենք արել եւ ինչ ենք առաջ գցել։ Իրականում կարծում եմ ամենամեծ անելիքները նոր տարում են։ Ոչ թե նոր տարուն են, այլ նոր տարում են 2019-ին, այո, կան նոր ու շատ հետաքրքիր, նույնիսկ ասեի խելագար նախագծեր, ունեմ ֆիլմի առաջարկ նախագիծ, արտերկրային դրամատուրգներ ոնց որ ես նախադասում։ Դեպի արևմուտքն է, ասված տա, հայաստան դեպի արևմուտքն է, նաև դա, հետո ունեմ փոքրիկ անձնական հարցեր շտկելու 2019-ի։ Ույա! Չէ։ Այո։ Միասա։ Բայց կգա շատ մեկ ամեն։ Ովա, ովա։ Ովա մեր փեսեն, ովա։ Ովա չի, օպա։ Օպա։ Եվ բայց ինչու անպայման փեսա։ Ինչ ենք մենք անձնականը կապում փեսա։ Բանկերը։ Բոլորը ոնց որ առաջին պլանով հետ են միանգամից։ Այդ տղեն։ Ո՞վ է, ո՞վ է այդ տղեն։ Դա անձնական բիզնես։ Ա։ Էլի այդ տղեն ո՞վ է։ Շատ հավես բան ենք ուզում քեզ այդ անցկացնել, որը կոչվում է իմիջալյոս միանգամից ասեմ, 3 տղա ենք մասնակցելու եւ դու, աղջիկ, եւ դա խաղը կոչվում է Զգանք Զմիմյանս։ Մեր հավես բանը կոչվում է, ինչպես ասեցի, Զգանք Զմիմյանս, մի քիչ ամանորյա Զգանք Զմիմյանս։ Այո, աճիկով։ Այո, այո, Արամը գեղեցկուի Նազեն Հովանիսյանի հետ, ես գեղեցկուի Ռոբերտ Մարտիրոսյանի հետ։ Այո, գարի, գարի։ Հոգով գեղեցկուի, որ ավելի վատ է իրականում։ Ինչ է մեր հավես բանի մեջ հակտված։ Այստեղ գրված են թեմաներ, որի բարձրաձայնումից հետո, օրինակ, եթե դուք եք խաղում, ես վերցնում եմ մի թեմա այն բարձրաձայնում, դրա շուրջ դուք ասում եք առաջին ձեր մտքին եկած բառը։ Ասոցիացիա։ Եթե համապատասխանեց, մեկ միավոր ձեզ։ Ասելու ընթացքում հպվում եք եւ զգում եք Զմիմյանս եւ ասում եք այդ բառը։ Շատ հաճախ դա օգնում է։ Այո։ Բանավանդ եթե 3 տարբերակ ունեք, եթե 3 դել չեղավ, ուրիշ լավ է։ Չէ, չէ, նորմալ ավելի շատ։ Զգում ենք իրար։ Զգում ենք։ 3 տարբերակ ունեք, եթե 3 դել չեղավ, մենք արդեն անզոր ենք։ Ուզում ես առաջինը փորձեք դուք, որպեսզի համել Նազարին ամեն բարձրին։ Նստիր, նստիր, սա տարբերություն չկա։ Որ համարը բացենք։ 3։ Ա, ակտիվ, ակտիվ ժողովուրդ, որ համարը, որ համարը։ Հե, ի՞նչ։ Ի՞նչ։ 10։ Այդպես է։ 10։ Մի վարքան էլի, բայց Մհմ, դա կարթան հորմես։ Արդեն հպվեք իրար։ Նայեք իրար աչքերի մեջ։ Իրար աչքերի մեջ։ Հայ, մենք լսենք բառը։ Ամանորի ամենապահանջված նվերը։ Ամանորի ամենապահանջված նվերը։ Այո, գնաց։ 1, 2, 3. iPhone։ Oh my god. Էժաններ։ Այո, էժաններ, բայց հաղթած էժաններ։ Ո՞նց են ուրախացել iPhone-ի ունել լսել։ Որ թիվը։ Թիվը, թիվը։ Որքեն մեկ դրա։ 3, 3. Մի երեք անգիրա։ Ահա, ես եթե գրքիրա։ Давай։ Պատրաստ եք, չէ՞։ Չգիտեմ։ Ավետ Բարսեղյանի Facebook-ի գաղտնաբառը։ 1, 2, 3։ Աստված եմ ես։ Չունի։ Երկրորդ տարբերակը գնաց։ Երկրորդը։ Բայց ինչ բարդ հարց մեզ ընդ որ։ Շատ, բայց ինչ իրականում բարձր։ Դրեք ձերքերը, ձերքերը։ 3, 2,
Մեկ. Ամենայն, Լուսե։ Չեկա։ Վերջի տարբերակը։ Վերջի տարբերակը։ Իրոպե մտածենք, Լուսեն լավ տարբերակ է, բայց չեմ կարծում։ Վերջ գնաց, երեք, երկու, մեկ, գաղտնաբար։ Գաղտնաբար։ Արամ վերցրու։ Արամ վերցրու։ Համար ասեք։ Ուտ, ուտը լավներ, ուրիշ։ Ինը, բլինչիկի գովեստի խոսք։ Բլինչիկի գովեստի խոսք։ Մեկ, երկու, երեք, հող։ Բայց մի վարկան էտ խոսք չի, ուղ, ինչ է։ Ուղ, գովեստա։ Վրացերեն կարող է։ Վրացերեն է, աղջիկան։ Դե լավ, աշվում ենք։ Հայերեն։ Աշվում ենք։ Վրացերեն էր, բայց առակ կհաշվես, էլի դաղալություն կա։ Բայ։ Հա։ Ռուս հարպեցողի անուն։ Երեք, երկու, մեկ։ Վասյա։ Արկամոլիկ։ Արկմանում ես, հրոմիացած ես։ Չէ, իրենք երբում են դա ասում են իպրև հատուկ անուն։ Դե լավ, երկոր տարտա� Ուշացրել ասեցիր։ Երեխեք, Նազենին ուշացրել է։ Ուշացրել ես։ Մի խնդրում են դաղալ։ Հարցը կարող ենք խնդրել։ Այո, Ռուս հարբեցողի անուն։ Ռուս հարբեցողի անուն։ 3 2 1 Կոլյա։ Այո։ Ասացին, չէ՞ ասել են։ Ասել են։ Ես ինձ բարը կփոխեմ։ Հաջորդը հաջողով։ Գրաց հաջորդ անելու արտահայտություն, տենցա գրաց։ Ոնյ։ Ասես կան։ Լիլիթ Հովանիսյանի հաջորդ երգի անունը։ Օ՜։ 1 2 3 Սերսկեր։ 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 Մի մտածենք։ Ես հաջորդը մի ես մտածում եմ։ Լավ, օքեյ։ Հաջորդը։ Լիլիթ Հովանիսյանի հաջորդ երգը։ 1 Այդտեղ ու չէ, չէ։ Երորդը։ Եվ վերջինը։ Մի վարկան։ Լիլիթ Հովանիսյանի հաջորդ երգի անունը 1 2 3 Իմսին ապտղան արաբը։ Սիրած տղան արաբը։ Իմ սիրած տղան արաբը։ Վահլալի ինդալա ուհլա ուհլի։ Ես վերջինը։ Համար մեկը վերցրեցի։ Իմ սիրած տղան արաբը։ Համար մեկը։ Արի։ Այո, էսի։ Հաղթել ենք։ Հաղթել ենք։ Դուրս ասես, այն էլ կարդա։ Ասա։ Ամանորին խմած մարդու արտահայտություն։ 1 2 3 Սովը տանեմ։ Շնորհակալություն քեզ շատ-շատ, Նազենի ջան, բարեկամ։ Եվս մեկ անգամ գեղեցկացրեցիր մեր տաղավարը քո ներկայությամբ։ Խոսքերը, որոնք որ ասացիր մեզ եւ հանդիսատեսին եւ ժողովրդին, հուսանք որ բոլորը իրականություն կդառնան, իսկ քեզ հաջողություններ, լիքը հաջողություններ եկող տարվա մեջ, որպեսզի գոնե ասածներից կեսը ի կատարածվի, դա էլ ծտում է հերիքը։ Շնորհակալություն։ Վերջում է Նազենի Հովանիսյանը Ամանոր եւ Սուրցը։ Քեցի չարազի փող, անտեր չարազը թանգեր, առա Փարիզում հող, բրեն ես շենք սարքեցի, տաս անգամ թանգ ծախեցի, չարազի չէ ձգեցի, հանի նանի նանի նա, հանի նանի նանի նա, չարազը հորը գնի, հանի նանի նանի նա, հանի նանի նանի նա, պոպոկ տիգրյոբը մի, երկուսը հենց որ խպեց, սաղով ոտքի կանգնեցինք, շամպայնը վերցրեցի, հավեսով այն թապտվեցի, վոլգան վրից հանեցի, պրոպկենը կմպծրեցի, անի նանի նանի նա, անի նանի նանի նա, զոնքի սաչկը հանի նա, անի նանի նանի նա, անի նանի նանի նա, զոնքաշ ծիկլոպը նա, Մարդու տուն ես մտա, ամեն տեղ խարը կերա, ստամոք
հոգսս վատացավ, տորդը վրիս ձկանջուրը, բլինչիկը բերողը մորքուրը, ու թունա որվեցա։ Անինա, նինա, նինա, անինա, նինա, նինա, անինա կլիզմա։ Անինա, նինա, նինա, անինա, նինա, նինա, ու տենց կե ժամը մեկ։ Գիշերն անտար ես գնացի, տոնացար ես կտրեցի, պահակը բրնցրեց, եկավ նա ձերքիցս բրնեց, կացինը ինձնից խլեց, շատ խորը բացատրեց։ Հանինա, նինա, նինա, հանինա, նինա, նինա, կացինը հանինա։ Հանինա, նինա, նինա, հանինա, նինա, նինա, մի քիչ զգուշ հանինա։ Ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը այս տարի առաջին անգամ է հանդես գալու Ամանորյա ուղերձով, եւ քանի որ նա գժվում է լավ երեկոյի համար, նա որոշեց իր ուղերձի փորձը անել լավ երեկոյի ընթացքում, եւ այսպես դիտենք պարոն Փաշինյանի ուղերձը։ 2019 թվականը պետք է լինի աշխատասիրության։ Բարձրաց պարոն Փաշինյան, կարող ենք սելֆի անել։ Եվ այս սիրո եւ հանդուրժողականության մթնոլորտում մենք բոլո ինչ Անկերջան սխալ ես մտել Ձախով Ամիրյանով բարձրացի այդ կողմի վրայ Արսենի Վարսավյանոցը 2018-ը պատմական տարի էր հայ ժողովրդի համար որովհետեւ շատ եմ սիրում կարելի է ձեզ մի հատ համբուրել շնորհակալություն եւ մենք Միասին պետք է հաղթահարենք։ Բոլոր բարձ ես պարոն Փաշինյան, շնորհավոր լուրջ եմ ասում, ասես լավ նոր տարի չի եղել։ Ժողովրդեց մարտա լավացել, մարտա լավացել, որպեսի մեր ծնողները օգտվեն լավագույն առողջապահական համակարգից, որպեսի մեր երեխաները կրթվեն հենց մեզ մոտ Հայաստանում, որպեսի մենք ունենանք լավագույն կրթական դպրոցը։ Որպես մետ անջատեք այդ մագի ձենը ես։ Թող լինի սեր, երջանկություն եւ ուրախություն։ Պարոն Փաշինյան, կարելի է երեխանուսը նկարվել։ Հա, իհարկե, տվեք երեխային։ Թող որ 2019 թվականը երջանկություն բերի մեր ընտանիքներին։ Ինձ խնդրելա կտրեմ, չեմ հասցնում։ Էս մեկը ծուր ստացվեց։ Հպարտ, ազատ, անկախ Ժողովուրդը ստեղերով խառնել եք։ Մենք ունենալու ենք հաջողություններ կրթական ոլորտում, ինչպես նաև տնտեսական ոլորտում մեր հաջողությունների։ Տղա ջան, ի՞նչ ես անում։ Գաղտնա լսում եմ։ Պարոն վարչապետ, քները կարելի է ձեր այդ վերջը մի հատ նկարվել, կարող է սենց առիթել չլինի։ Ո՞նց կարող է սենց առիթել չլինի։ Բրանից խերով բաց, ընկեր ջան։ Սիրելի հայրենակիցներ, եւ վերջում Եթե Ամանորի գիշերը խմիչք եք օգտագործել, ապա իմ խնդրանքս եւ հորդորս ավտոմեքենայի ղեկին մի նստեք։ Ավելին ասեմ, հանգիստ նստեք տեղներդ։ Հանգիստ նստեք տեղներդ։ Շնորհավոր ձեր նոր տարին։ Սիրելի ընկերներ, հաշված րոպեներից կավարտվի 2018 թվականը իր լավ եւ վատ կողմերով, բայց ամեն դեպքում մենք շնորհակալություն ենք հայտնում 2018 թվականին։ Եվ թող որ 2019 թվականին դուք ընկերներ ունենաք շատ եւ շատ լավ երեկոներ։ Շնորհավոր 2019 թվականին։